Թվում էր, որ ամբողջ ժողովուրդը ոտի կբարձրանա, միլիոն մարդ դուրս կգա, միանգամից իշխանությունը կփոխվի, մի հատ նոր իշխանություն կառաջանա, կգնանք առաջ, բան այդպես տեղի չունեցավ, հետո ես նոր հասկացա, որ դա մեր ժողովրդին մեղադրելի չի։ Մարդիկ շատ ընկճված էին, տասնյակ հազարավոր ընտանիքներ կորուստներ ունեին, մարդկանց գիտեն, որ այնպիսի շոկի մեջ են, որ տնից չեն ուզում դուրս գա։ Այս վիճակում ավելի մեծ խնդիր է դրվում այն մարդկանց առջև, ովքեր որ պետք է այս գործը անեն։ Եվ մենք չենք զլանա, մենք ամեն տեղ էլ կգնանք, մենք մարդկանց կբացատրենք, մենք ոտքի կկանգնացնենք, որտեղ իշխանությունը պետք է փոխի ժողովուրդը, ոչ թե հերոսների մի 3-4 հոգանոց խումբ մտնի իշխանություն փոխի, դրանից երկիր օգուտ չունի։ Իշխանությունը պետք է փոխվի ժողովրդի միջոցով, եւ այդ ժողովուրդը պետք է ոտի կանգնի։ Հիմա մի հատ կեղծ գաղափար են մտցրել, արտահերտ ընտրություններ Նիկոլ Փաշինյանի վարչապետ եղած ժամանակ, դա նշանակում է ուղղակի վերարտադրել իշխանությունը, դա նոր խապ կանք է։ Եվ մեկ էլ հիշեք, Նիկոլ Փաշինյանը մենակ չի, ինքը ունի թիմ, դա իմ քայլը չի, դա մի 20 հոգանոց, մի 20 հոգի մոտ արպես մարդիկ են, որոնց մի զգալի մասը տարբեր երկրների լրտեսներ են, որոնք իրականացնում են դրսի ծրագրեր, որոնց գաղափարները հարիր չեն մեր ժողովրդին, ու երբ որ ես ասում եմ իշխանությունը փոխել, ես մենակ իրանի նկատի չունեմ, որտև իրանք կարան խաբեբայություն անեն, իրանք կարան մեկին փոխարինել մյուսով, չնայած Նիկոլի պեսին չեն գտնի, բայց կարան մեկին մյուսով փոխարինել, դրան էլ է պետք լինել պատրաստ։ Ինչու մենք ընկանք այս վիճակի մեջ, որտև երկրի ներսում անվտանգություն ապահովված չի։ Հայաստանում հիմա բազմաթիվ լրտեսական ցանցեր կան, տարբեր երկրների, այդ թվում նաև Թուրքիայի, ով է զբաղվում դրանցով, նրանք սողոսկում են իշխանության մեջ, ազգային անվտանգության ծառայությունը զբաղվում է դրանով, զբաղված է նրանով, թե ով ինչ փողով ինչ մեքենայի առել, ով կտուրը վերանորոգել է ինչ փողով, այսինքն լուրջ կազմակերպությունը, որը պետք է պաշտպաներ մեր երկիրը ներսից, սկսել են օգտագործել զուտ մանր քաղաքական խնդիրներ լուծելու համար, դրսի ֆոնդերով սնվող կազմակերպություններ, բազմաթիվ կազմակերպություններ, սորոսական, ոչ սորոսական, որոնք փողը ստանում են, համապատասխան հոգեբանությունն են ներշնչում մեր երիտասարդության մեջ, հատուկ այն, ինչ որ մեր դպրոցը չի անում, իրանք են անում, իրանք դասիրակում են մեր երիտասարդությունը, դարձնում գենիչեր, գենիչեր են դարձնում, որտեղ վերցնում են փոքր ժամանակվանից, իրանք սրսկում են շատ լավ գաղափարներ, ազատության, արդարության և այլն գաղափարներ, բայց իրականում դարձնում են իրենց ծառան, և այդ ծառաները հիմա իշխանության մեջ են։ Ուրեմն ժամանակավոր կառավարության առաջի խնդիրներից մեկը պետք է լինի արագորեն ԱԱՑ-ի աշխատանքների վերականգնումը, օրենքները պետք է ընդունել, թե ինչ ֆինանսավորմամբ միայն կարան կազմակերպությունն էստեղ աշխատել, եւ այդտեղից գալիս է մի հատ ուրիշ հայտարարություններ կապված մեր դպրոցի հետ, դպրոցը պետք է դասիրակի փոքր ժամանակվանից երեխաների, հպարտություն իրենց ազգով, իրենց անցած ճանապարհով, մրցակցության ձգտում ուրիշ ազգերի հետ, որպեսզի հեշտությամբ չխապվեն արդարություն, ազատություն և այլն բարերի հետ, որոնք շատ կարևոր բարեր են, բայց այդ բարերով մեր երիտասարդներին խապում են, փչացնում են, ու մենք մեծերս թույլ ենք տալիս, որ մեր երեխաների ուղեղները փչացնեն։ Ուրեմն ներքին անվտանգության համար կարևորագույն հարցը դառնում է կրթության հարցը, կրթության այն ոլորտը, որը կապված է մաթեմատիկա, ֆիզիկա, նոր տեխնոլոգիաների, իհարկե պետք է մենք զարգացնենք, ու այդտեղ մենք շատ անելիք ունենք, բայց եթե դպրոցի հիմքում ընկած չի դասիրակել հայ քաղաքացի, հայ մարդ, ապա ոչ մի բաներ մենք չենք կարող ասնել։ Ու մեկ էլ մի բան ասեմ, եթե ընտրությունների ժամանակ իմանաք, որ մեկն ու մեկին փող են տվել, ու նա փողով այդ ձայնը տվել, ոնց որ մինչև էդ էր կատարվում, գլուխը տվեք, ջարդեք, կամ ես վարչապետ լինեմ, եկեք ինձ ասեք, մենք պետք է անցկացնենք մաքուր ազնիվ ընտրություն, կարող է ընտրության միջոցով մենք սխալվենք,
ամեն մարդ սխալական է, կարող է ես ընտրեմ այն մարդուն, որի որ չարժեր ընտրել, դա ուրիշ բան է, բայց դա կլինի իմ սխալը, եւ ոչ թե ինձ պարտադրված ադմինիստրատիվ ռեսուրսով կամ գումարով հարցը։ Եվ մենք մի օր վեր կգնանք, կհիշենք այս ծանր օրերը, ծանր մի հատ շունչ կքաշենք, բայց կասենք, չէ՞ որ մենք այս բանը կարողացանք անել, եկեք միասին անենք։